տարածքները որտեղ տեղադրվում են այդ քետերը, այլ իրենց տարածքները, դա շատ հարցավոր է հետաքրքրում։ Ինչի՞ իմանալ վրա է, որն է իրավական ինքը, որ դա իրենց տարածքը է, ինչի՞ իրականացրել մեր միջը, դեռ արտահայտել լիմիտացիա, համանախազման որևէ բան չկա։ Ինչի՞ իմանալ վրա է համարում իրենց տարածքը եւ Ընդհանուր առմամբ կա ողջամտություն եւ այդ ողջամտության տրամաբանությունը խորթային ժամանակին գոյություն ունեցած սահմաններն են եւ մենք ելնում ենք ընդհանուր առմամբ այդ տրամաբանությունից, այսինքն հասկանալի է, որ սահմանագծման եւ սահմանազատման գործընթաց մենք չենք անցել, բայց մոտավոր մենք ունենք պատկերացում այդ սահմանի, որի հիմքը 1920-ական թվականների քարտեզն է, եւ այդ քարտեզի հիման վրա մենք պատկերացում ենք ընդհանուր առմամբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանը, որը առավել հստակեցման համար գիտեք, որ առաջարկել ենք, որպեսզի սահմանագծման եւ սահմանազատման գործընթաց անցնենք։ Եկեք հերթով, էլի, հերթով։ Պարոն Գրիգորյան, հիմա երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հասնի գորիսկապան ճանապարհային հայտվածում, որտեղ ադրբեջանցիները դրել են իրենց ապսակետերը, ի՞նչ ընդդացակարգով են նրանք անցնելու և արդյոք նրանք կարող են անցնել, որովհետև դա հիմա համարվում է ադրբեջանի սահմանը, իսկ մենք ադրբեջանի հետ բաց սահմաններ չունենք, գուցե իրանք ասեն, որ դուք չեք կարող այս սահմանը։ Ընդհանուր առմամբ այդ հատվածը, ճանապարհի այդ հատվածը յուրահատուկ կարգավիճակ ունի եւ այդ յուրահատուկ կարգավիճակի պատճառով սահմանակետերը, որոնք հնարավոր է որ տեղադրվեն, հնարավոր վճարի դեպքում, այս պայն ամբողջովին Ադրբեջանը չի տեղեկացրել ընթացակարգի մասին, բայց տրամաբանությունը հուշում է, որ ընթացակարգը որոշակի վճար կամ ինչ-որ բան կարող է լինել եւ քաղաքացիները վճարելով դրանք կարող են անցնել, բայց քանի որ մենք ունենք այլ ընտրանքային ճանապարհ, արդեն կառուցված է, այսինքն Կապան Տաթև ճանապարհը ամբողջովին վերանորոգված է եւ երեք հայտարարել ենք, որ ճանապարհը բացված է, ապա քաղաքացիները բնականաբար քաղաքացիների համար ամբողջովին հարմար է, որպեսզի օգտագործեն այդ ճանապարհը։ Խնդրեմ, Ամերիկյան, ես մի բան հարցնեմ։ Ձեր ճանապարհությունը կարծես թե չէ հայտարարում, որ այդ ճանապարհը պետք է վերջնականապես եւ ամբողջությամբ հանձնվի ադրբեջանական կողմին։ Հիմա դուք ասում եք, հիմա փաստացի է, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարել, որ դրա այլընտրանքը պետք է ինչ-որ միջանցք լինի։ Հիմա մենք այսօր բանացել ենք այս դրա շուրջ, այսինքն ինչու՞ չեք հանրությանը տեղեկացել, որ այդ ճանապարհը այլևս մեր իրավիճան դակ չի լինելու, մենք չենք օգտվել ճանապարհից։ Եթե դուք հետևեիք մեր բոլոր հայտարարությունները սկսած նոյեմբերի 9-ին, կարծում եմ, այսի հարց չպետք է առաջանալ։ Ճանապարհի այդ հատվածի մասով տրամաբանությունը, որը ընդհանուր առմամբ առաջարկվել է, եթե հիշում եք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այդ ճանապարհը օգտագործում էին, օրինակ, Գորիսից Ղափան գնալու համար, եւ այդ ճանապարհի օգտագործումը Ադրբեջանի կողմից, այսպես ասած, շահարկում էր, որ իրենք էլ ցանկանում են ճանապարհ ստանալ նույն տրամաբանության շրջանակում դեպի Նախիջևան, որը նաև միջանցքի տրամաբանություն ունի։ Մեզ համար սա անընդունելի եղել եւ մենք բնականաբար առաջնահերթություն ենք համարել չունենալ միջազգային տրամաբանության մեջ որևէ գործը։ Այսքան է։ Իսկ դուք որ հայտարարում եք, որ հայկական կողմը իր կողմից է մասնակցել այդ մեղադրել, դա ինչ հակակշիռ է ստեղծելու եւ դա հակակշիռի համար չի, դա ընդհանուր տրամաբանությունն է, քաղաքականությունը, որը Ադրբեջանը վարում է, այսինքն մաքսակետեր տեղադրելով եւ գանձումներ կատարելով հնարավոր այդ ճանապարհները նաեւ Ադրբեջանի կողմ քաղաքացիների կողմից օգտագործելու դեպքում մենք նույնպես համապատասխան քաղաքականություն ենք իրականացնելու։ Մանրամասնի մասին, հա։ Ճանապարհը
ընդունելու մասնակիցները, որովհետև ոչ ոք Իրանի ճանապարհին մենք ունենք մասնակիցներ, եթե Իրանի բնակարանների մասնակիցներ, մենք հարցերի համար չենք դնել։ Հասկանալու ինչի է այդ մասնակիցները ոմանք դնել։ Երկրորդ հարցից մասնակիցների հնարավոր Ադրբեջանի քաղաքացիների օգտագործելու դեպքի համար ալինելու այդ 21 կիլոմետր հատվածի ճանապարհի որոշակի մաս Հայաստանի Հանրապետության տարածքով է անցնում եւ հնարավոր է որ Ադրբեջանի քաղաքացիները նույնպես այդ ճանապարհ օգտագործելու համար ուզենան օգտագործել եւ Հայաստանը պատասխան քայլով է հանդես գալու որպեսզի օգտագործի իսկ առաջին հարցը եթե հիշացնեք համայնքների որևէ համայնք շրջափակման մեջ չի իհարկե ճանապարհների որակը շատ բարձր մակարդակի չի բայց վերջին շրջանում լայնածավալ աշխատանքներ են կատարվել ճանապարհները գոնե գրունտային մակարդակում բարեկարգելու համար բայց նաև այդ աշխատանքները շարունակվում են համոզված ենք որ շատ շուտով կունենանք նաև ասֆալտապատ ճանապարհ այդ համայնքներում որևէ խնդիր կոմունիկացիոն չի առաջանալու։ Պարտական դուք պատրաստ եք մեկ բար։ Այսինքն մենք ճանապարհի 20 կիլոմետրանոց հատվածից չի հրաժարվել, դրա որոշակի կիլոմետրից։ Ամեն։ Հրաժարվելու մասին ինչի նկատի ունի։ Այսինքն մասը գտնվում է ըստ գույցուն ունեցող իրավական քարտեզների Հայաստանի անցնում է երբեմն Հայաստանի Հանրապետության տարածքում, երբեմն անցնում է Ադրբեջանի տարածքով։ Այսինքն այդ կետերը այս պահին ամբողջությամբ կետ-առ-կետ ասել մի քիչ դժվար կլինի։ Կարծում եմ հստակ, եթե կիլոմետրերով եք ուզում, մետր նույնիսկ մետրերով դրա պատասխանը հնարավոր կլինի տալ, երբ որ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը անցնենք։ Եկեք դուք հարց տվել եք, էլի ովքեր որ հարց չեն տվել։ Խնդրեմ։ Ընդհանուր առմամբ մինչև այսօր ինչպես իրավիճակներին լուծում ենք տվել, ընդհանուր առմամբ այդ տրամաբանությամբ լուծումներ կտանք, բայց քանի որ ինչպես նշեցի, Կապան Տաթև ճանապարհ այլևս պատրաստ է եւ նաեւ մենք ինտենսիվ աշխատանքներ ենք տանում, որպեսզի բոլոր այդ ճանապարհի վրա գտնվող բոլոր համայնքները հիմնական Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող ճանապարհներին ելք ունենան, ապա կար ժամանակում այդ քննիրը կլուծվի եւ կարծում եմ մինիմալի եւ երբեմն զրոյի կհասցվի նույնիսկ միջադեպերի հնարավորություն։ Ի նկատի ունեմ 20-ականների քարտեզ, այսինքն դելիմիտացիա դեմարկացիայի գործընթաց Հայաստան Ադրբեջանի հետ անցել է 20-ական թվականներին, 20-ականների սկզբից սկսել է եւ ավարտը եղել է 29 թվականին։ Եվս երկու հարց եւ ավարտ։ Հարցը ինչն է, որ հնարավոր է դելիմիտացիա դեմարկացիա 20-ականների, իրավական ինքը կարող է 20-ականների քարտեզներով արդի արդյոք ֆինանսիցիները կառավարության Այն ինչ մենք հայտարարել ենք, նաև հիմնված է մեր կատարած ուսումնասիրությունների բոլոր փաստաթղթերի, այսինքն 29 թվականի քարտեզը ավելի հստակ քարտեզը, որ կարողանանք նաև նշենք, այսպես ասած, թղթի վրա տակ, ըստ այդ քարտեզների ճանապարհի այդ հատվածները քարտեզներով եւս իրենց վերահսկողության տակ պետք է լինի։ Բնականաբար այս պայն գրունտային է, աշխատանքներ են կատարվում, բայց երկար ժամկետ ասֆալտապատ բարձրակարգ ճանապարհ է։ Ուսումը կետ մաքսակետը դրվել են ադրբեջանցիների հնարավորությունը անցնել, հա բանան են վճարում։ Բայց իդանք եթե անցնեն, անցնեն Հայաստանի տարածք, Ադրբեջանի քաղաքացի։ Նայեք այդ հատվածներում ինչպես նշել եմ, հատվածներ կա, որ
կիլոմետրի չափ, կիլոմետրից երկար մտնում է Հայաստանի տարածք եւ դուրս է գալիս Ադրբեջանի տարածք։ Եթե այդ ճանապարհը քարտեզով պատկերացնում եք Գորիսից մինչեւ Կապան, որոշակի տեղերում մտնում է Հայաստանի տարածք, որոշակի դեպքում Ադրբեջանի տարածք։ Եվ եթե Ադրբեջանը կիրառում է այդպիսի քաղաքականություն, որ մաքսակետեր է դնում տարբեր տեղերում, ապա մենք եւս կիրառում ենք այդպիսի քաղաքականություն, տեղադրում ենք մաքսակետեր այն մասերով, որտեղ ճանապարհը մտնում է Հայաստանի Հանրապետության տարածք։ Տեղադրում ենք մաքսակետ եւ կիրառում ենք համապատասխան քաղաքականություն։ Այս է սկզբունքը։ Մենք ընդ ունենք յուղեր քաղաքներ եւ մեզ համար անհրաժեշտություն է 1 կիլոմետր թեկուզ մտնել Ադրբեջանի տարածք եւ Ադրբեջանը այդ համայնքների, ինչպես նշեցի, այդ համայնքների համար մենք բոլոր խնդիրները լուծում ենք, որպեսզի այդ Հայաստանի Հանրապետությունը կապող ճանապարհները, գլխավոր մայրուղիներին կապող ենթակառուցվածքները զարգացնենք, ասֆալտապատենք եւ կապնենք։ Շնորհակալություն։